Շնորհակալություն։ Այս հարցից հարցեր հնչեցնելը առավել եւս ողջամիտ պատասխաններ ակնկալելը իմաստազրկել է։ Ամեն բան ակնհայտ է եւ ավելի քան ողբերգական։ Խոսքս կարող եք ձևակերպել իբրև արձանագրում ուղաց Փաշինյանին։ Բանակցությունների ձեր զոյական կետը, Արցախի հիմնախնդրի նշաձող նիջեցնելու ձեր պատրաստակամությունը, Պրահայում Արցախն Ադրբեջանի մաս ճանաչելը, ՄԱԿ-ի անդակության խորհրդի նիստից առաջ Արցախի բնակչության անվտանգության մասին անհիմն հայտարարությունները հանգեցրին Արցախ կորստին 21-րդ դարում հայ ժողովրդի մի հատվածի ցեղասպանությանը։ Միջազգային հանրության կողմից չունենալով Արցախահայերի անվտանգության ոչ մի մեխանիզմ եւ երաշխիք, դուք Արցախը ճանաչեցիք Ադրբեջանի մաս, ըստ էության կանաչ լույս վառելով ցեղասպանի առջև։ Դուք հրաժարվեցիք Արցախի Հայաստանի Հանրապետության անձնագրեր ունեցող նրա բնակչության նկատմամբ սահմանադրությամբ ամրագրված Հայաստանի Հանրապետության պարտականություններից։ Ըստ էության դուք եք իշխանությունը եւ դուք Արցախում տեղի ունեցած ցեղասպանության մեղսակիցն եք։ Դուք չեք կարողանում երաշխավորել նաև Հայաստանի ինքնիշխանությունը եւ անկախությունը։ Տարբեր տվյալներով Հայաստանի 100-ից 120 քառակուսի կիլոմետր տարածք օկուպացված թշնամու կողմից։ Ձեր խաղաղության օրակարգն ըստ էության ցեղասպանական էր, Հայաստանի ապագան վտանգի կամ կասկածի տակ դնող։ Իհարկե ձեզ չի հաջողվել փախչել պատասխանատվությունից, պատմությունը թույլ չի տա, բայց դուք կոմպետենտ չեք։ Դուք չեք կարող, դուք չեք ուզում ոստիկանությամբ եւ ներքին բռությամբ երկիրը անհնար է պահել։ Հայաստանը միաժանացրեք Արցախի ողբերգական ճակատագրին։ Իմ ընդհանրը հորդոր է. Վերցրեք սպիտակ թուղթը եւ գրեք ձեր հրաժարականը։ Ավելի վատ ոչինչ չի կարող լինել։ Եթե արձագանքելու կարիք տեսնում եք, պան վարչապետ, եթե չէ, խնդրեմ, համեցեք։ Եթե ոչ հարգալից ձևակերպված հարցերին արձագանքել եմ, հարգալից ձևակերպածներին պատավոր եմ արձագանքել, մի դիտարկում եմ ուզում անել։ Տեսեք, դուք ասում եք, ես հայտարարություն արեցի, որից հետո Արցախը հայաթափվեց։ Ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրեմ, որ այդ պահին, իմ հայտարարության պահին, եթե այս նյուանսը լիվ ճշգրիտ չի, նախապես կներեք, այդ թվում ընդդիմությունը պահանջում էր էվակուացնել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի, Լեռնային Ղարաբաղի ժողովրդին, այդ հայտարարության պահին։ Եվ հիմա դուք ասում եք, որ այդ հայտարարության պատճառով է, որ Լեռնային Ղարաբաղը հայաթափվել է, բայց դուք էլ գիտեք, որ դեն չի։ Մնացածը ձեր հռետորաբանությունն է, տեսեք, էլի ասում եմ, նախկինում էլ ասել եմ, ես հրաժարական տվել եմ, ընդ որում ոչ մեկ անգամ։ Եվ Հայաստան տեղի են ունեցել ընտրություններ, որոնք որոշում են կայացրել այս քաղաքական բաշխվածության վերաբերյալ։ Նաև ինչքան էլ ասեք ոստիկանությանը հղում անեք, ինչին հղում անեք, Հայաստանի Հանրապետության ոչ ոստիկանությունը, ոչ որևէ իրավապահ մարմին, որևէ քաղաքական ուժի ինքնարտահայտման արգելք չի հանդիսացել, չի հանդիսացել երբեք և չի էլ հանդիսանալու։ Դուք այսօր ինչ որ ասում եք, ես կարող եմ մի բան ասել, որ քաղաքական առումով ինչ որ դուք ասում եք լուսանցքայինն է, որովհետև այդ ամեն ինչը դուք բոլոր հնարավոր տեղերի ձեր հեռուստատեսություններով, հրապարակներով ասելու հնարավորություն ունեցել եք, և մարդիկ ձեր ասածը չեն ընդունել որպես ճշմարտություն։ Հակառակ դեպքում ձեր քաղաքական նպատակադրումները արդեն իրագործված կլինեին։ Բայց մյուս կողմից էլ ես էլ եմ ասում, այդ թվում հանուն Հայաստանի պետականության և հանուն ժողովրդավարության, ես նաև հարգանքով եմ վերաբերվում ընդդիմության և ընդհանրապես որևէ մեկի ցանկացած տեսակետ արտահայտելու իրավունքին, առավել ևս, երբ այն ձևակերպված է հնարավորինս հարգալից։ Ես կասեմ ընդհանրապես։ Արձագանք։
Անշուշտ, դուք ձեզ բնորոշ վարքագծով հեղաթյուրում եք փաստերը։ Ուրեմն Պրահայի հանդիպումը տեղի ունեցել 06/10/2022 թվականին, եւ ես դա նկատի ունեմ։ Նշաձուղ իջեցնելու մասին ձեր ելույթը 13/04/2022 թվականին։ Եվ ուրեմն, երբ որ դուք Պրահայում խոսում էիք տարածքային ամբողջականության մասին Ադրբեջանի, այո, եւ ներառյալ Արցախը, երբ որ ձեր պատգամավորները միջազգային հարթակներում դեռևս պետական դիրքորոշում եւ վավերացում չունենալով այս խորհրդարան կողմից միջազգային հարթակներում հայտարարում էին Լեռնային Ղարաբաղը կամ Արցախը Ադրբեջանի մաս, ըստ էության դա ավելի վաղ է եղել, քան այն ինչ որ մի հայտարարություն, որ դուք հիմա ակնկալում եք։ Եվ եթե դուք հիմա փորձեք ինձ կամ հանրությանը կրկին մոլորեցնել, թե ձեր կանաչ լույսը եղել է ընդհանեն այս վերջերս, չի կարող, դա պատմություն է արձանագրել 22 թվականի ապրիլ եւ 22 թվականի սեպտեմբեր, դուք այստեղից եք հայտարարել այս դեպքերից առաջ, եւ Ադրբեջանին ընդհանրը մնում էր վերցնել եւ ցեղասպանաբար եւ ագրեսիայով վերցնել այն, ինչ դուք տվել եք մեր պատմական հայրենիքի մասը, եւ մի բան էլ ասեմ եւ ավարտեմ, չի կարող Հայաստանի Հանրապետության քաղաքացու մասին, քաղաքացու ցեղասպանության հանգեցնողը չի կարող քաղաքացու մասին հարգից խոսել, ինչը դուք փորձում եք անել։ Այն ամնանի պատմությունը ձեր ճակատին դաջելու է ցեղասպանության մեղսակից եւ պատասխանատ եւ այս իշխանության օրոք, որի առաջնորդը դուք եք, ոչ թե իմ կամ ժողովրդի մեծ մասի։ Տեկինգ Աստան, ինչ կդաճի իմ ճակատին պատմությունը, ես էլ դուք էլ իզուր ենք դրա համար ջանք գործադրում, որովհետև երկուսով չենք կարող որոշենք, թե պատմությունը ինչ կդաճի։ Հասկանում եք, դա էլ ըստ էության, հա, էմոցիոնալ, բայց անիմաստ խոսակցություն է։ Դուք դեք ձեր վերսիան ունեք, շատ լավ, օքեյ, ցավոք, դժբախտաբար, թե բարեբախտաբար, ոչ ես, ոչ դուք այդ պատմությունը չենք տեսնի։ Հաջորդը, ես նկատի ունեի ձեր այն հայտարարությունը, երբ որ դուք ասում եք, ես ու եթերում հայտարարեցի, որ Լեռնային Ղարաբաղի քաղաքացիական բնակչությանը ուղիղ վտանգ հիմա չի սպառնում, եւ դրանից հետո դատարկվեց Հայաստանը, ես ձեր այդ հայտարարությունը նկատի ունեի։ Հիմա ԱՄԱԹ-ի հրճակագրի եւ ցավոք բովանդակային չի ստացվում խոսել։ Բայց ձեր հարցը հնարավորություն տվեց, խնդրում եմ ինձ մի րոպե ժամանակ տվեք։ Այդ ԱՄԱԹ-ի հրճակագրի մասին, որ այդքան նշում եք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելու մասին, ես հասկանում եմ, ձեր քաղաքական գուցե ձեր ներքին վարկածնենա, որ ես դա արել եմ հանուն Ադրբեջանի, չէ՞։ Էդա ձեր համայն դեպս քաղաքական նարատիվը։ Բայց ես դա արել եմ ոչ թե իմ նպատակը, ոչ թե Ադրբեջանի տարածքային, ոչ միայն Ադրբեջանի տարածքային ամբողջականությունն է, այլև առաջին հերթին Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Որովհետև մենք, դուք բոլորը չենք էլ նկատել, թե ինչպես մեր երկարամյա քաղաքականությամբ ես էլ, դուք էլ, մնացածն էլ իրականում կասկածի տակ ենք դրել Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Եվ այդ հայտարարությունը չի արվել հանուն Ադրբեջանի, այդ հայտարարությունը արվել է հանուն Հայաստանի։ Եվ երբ որ ես ասում եմ, որ ԱՄԱԹ-ի հրճակագիրը Հայաստանի անկախության, այդ որ ասում եմ կադաստրի վկայականն է, այդ հայտարարությունը արվել է Հայաստանի Հանրապետության անկախությունը եւ ինքնիշխանությունը վերահաստատելու համար։ Եվ ուղղակի ես չեմ կարող ասել, որ դուք դա չգիտեք։ Ես ինչ որտեղ քաղաքական առումով նաև հասկանում եմ, որ դա դուք դա իմանալով ուրիշ բան եք ասում, դա էլ ձեր իրավունքն է քաղաքական։